wünsche es so. Մեր ազգերը
Կենտրոնը միաժամանակ կարող է ընդունել ավելի քան 35 մոտ 40 միաժամանակ ընդամենը 40 հոսանքի տրանսֆորմատորային ենթակայանից գալով այստեղ բաշխվում է շենքի մեջ ըստ պրիորիտետների, ըստ հարկերի, որպես լաբորատոր ուսանողներին ծանոթացնել։ Երկրորդ կոնտուրը աշխատանքային, այստեղ տարբեր ռեժիմներ կարելի է մոդելավորել, մինչևի ունակի շարգործման տվյալներ, այսինքն մեծ դատաբազա կա մեջ։ Չեն իրականում ոչ թե հաշվարկ եք կատարում, իր ոչ թե ասենք ռեկուրսի ֆունկցիաները եք գործում եք, այլ օգտագործում եք database-ը։ Մոտա Ես հետաքրքրվում եմ ավելի բարձր տեխնոլոգիաներով ու ցանցային ավելի։ Ավելի շատ կուզենայի հեռահաղորդակցական դենց կաբերի ոլորտում, օրինակ օդանավակայանում։ Դուրս բերեք, փորձեք դուրս բերել այսպիսի վիճակի, ինքը հնարավորինս օպտիմալ ժամանակահատվածում վերականգնվում է նոր հավասարակշռված վիճակին անկայունության մեջ։ Նույն ելներով ծեր ուսանող օրինակ մի հանարակ կա հավասարակշռում։ Այսինքն բոլորը գիտեն ինչ են ուզում դառնան, որովհետև ուսանողներն երեխաներն ովքեր դասից դուրս լրացուցիչ ծրագրերով ամեն ինչ անում են լրացուցիչ դեպական գաղափարներ առաջ տանելու։ Բայց հիմա ուսանող են աշակերտ Կոնկրետ հիմա նա աշխատում է ավտոմատ կերպով, այսինքն հեռախոսի մեջ կա մի համակարգ հավելված, որի շնորհիվ մենում ենք կառավարում ենք իրեն ինչպես առանձին մեքենայի, հետագայում մենք նրա վրա ավելացնում ենք սենսորների շնորհիվ, որպեսզի հետևի ձեզ, տարբեր տեսակներ կան սենսորների, որոնք կարող են օգտագործել, դրանցից արդյունավետությունն է փոխվում եւ ցուցադրական հնարավորություն։ Օդանավակայանում տեղափոխում եք, ուղի վերջնականության դեպքում ճամբուկը ցանկացած պայմանում հետևելու է ձեզ, եւ դուք ծանոթություն չեք զգալու։ Վախելացի ջերմոցը ի՞նչ կան։ Ծախելացի ջերմոցը անկատարում է ավտոմատ հողացում, ավտոմատ ոռոգում եւ ավտոմատ լուսավորություն։ Խելացի ջերմություն տեղադրված են տվիչներ, որ 11 սանտիմետր, դե համար արդեն մենք դի մտածենք ռոբոտի չափսը լինեն շատ փոքր, որ ավելի բարձր միավորներ։ Դատաբանը երկտոցության մի ուրիշ հարց։ Բացի չափսը շատ փոքր են, փոքր մասը ճայլ դժվար, փոքր մեկ մեծ զերո։ Բայց հիմա ամենտեղ օգտագործում են այդ վիդեոկամերաները, որ այստեղ ինչ ունենք։ Այստեղ ունենք եւ բժշկական համալսարանի ուսանողներ, եւ դպրոցականներ, եւ քոլեջի ուսանողներ, այս տարածքը ամբողջ օրակտրվածքում միշտ բաց է, օրվա համարյա ցանկացած ժամ։ Որտեղից է։ Իրան շատ
պրոյեկտի վերջում դրանը հուսալ մեջ, որտեղ դա ամենաարագ զարգացող համակարգն է պրոյեկտի վրա, նոր համակարգը երևի 1 ամսից արդեն պատրաստ կլինի։ Կոնցեպտուալի չափով պատրաստ է։ Պատին գծերը փոխարակ մեծ է, արևային բաներ դրեք, ամոչ մակեսը դուք ֆոկուսացում եք մի կենտրոնի վրա եւ ավելի։ Այսինքն եթե այս շարքի ձեր ասածով վերցնեմ արևանային պանել եւ ձեր սարքը, սա 1.5 անգամ ավելի 1.5 անգամ ավել էլեկտրաէներգիա դրած պլյուս տաք ջուր, այսինքն այն մի մասն է որ պետք է որպես տաքություն տաքությունը որտեղ է ստանում դրանց ամբողջ կողքերը ինքը որպես ռադիա դրա հենց մի կտորից ռադիա դրա հավաքված ու ինքը հովաստում է արևային համակարգը դոլորին է կարմիրը ես գերազանցիկների շարք հա դե կարմիրը ձիպուն հազարներից զուտ պատահականություն է Եթե պատահականորեն ես միանգամից 3 կարմիր դիպլոմ ավարտած եմ հանդիպում, ուրեմն չէ սաջոց, ի՞նչ է ասելու։ Ինչ որ տեսել են հայրուն է, բայց ես կարծում եմ մենք բոլորս միասին շատ ավելինին կարող ենք հասնել, որտեղ ինչ որ դուք ունեք այստեղ իրական է, եթե ուզում ենք մաթեմատիկորեն ասած կամ ֆիզիկայի տերմինով ֆուլային անցում կատարենք, այսինքն ոչ թե պարզ էվոլյուցիոն ճանապարհով զարգանանք, ինչ որ տեղից թռնենք վերև գոնե մի կարգով եւ մտնենք 21-րդ դարում զարգացած պետությունների շարքը, ապա այդ ճանապարհը նոր տեխնոլոգիաներն է եւ այդ նոր տեխնոլոգիաները ես այսօր տեսնում եմ որ հիմնական կետերից մեկը ձեր համասարանն է։ Ինչ տպավորություններ ունեք մեր բարձր տեխնոլոգիաները հուսալի ձեռքերում են թե ոչ։ Հուսալի ձեռքերում են, որտեղ այդ ձեռքերը տարբեր են, այդ ձեռքերը պարոն Մարկյանի հուսալի ձեռքերն են եւ նաեւ այն երիտասարդները, որ այսօր Պոլիտեխնիկական ինստիտուտի ուղղան են, դպրոցի աշակերտները, դրանք էլ շատ հուսալի ձեռքեր են եւ ուսանողների ձեռքեր, որտեղ ամենատպավորիչը այս հիմա այցելության մեջ հետեւյալն է, որ առիթ ունեցա տեսնելու այն, ինչ որ մտածում ենք, գերազում ենք, որ Հայաստանը պետք է դառնա մի քանի տարի հետո, որ այսօր Պոլիտեխնիկական համալսարանի տարածքում այդ բոլորի սաղմերը կան։ Կան նախ ուսանողները, որոնք ճիշտ մասնագիտություն եւ ճիշտ գիտելիքներ են ստանում, կան դասախոսական կազմ, որոնց ես պատրաստում եմ, կան միջազգային մեծ կազմակերպություններ, նաև Հայաստանում գործող կազմակերպություններ, օրինակ նույնիսկ Schneider Electric-ը, որ աշխարհի ամենամեծ էլեկտրասարքավորում արտադրող ընկերություններից մեկն է կամ ընկերությունը Եվրոպայի ամենայն դեպս ամենամեծը, տաշիր խումբը հայկական աշխատանք է կատարել կենտրոնը ստեղծելով եւ այստեղ այս շենքում, ինչպես ամերիկյան մի քանի կազմակերպություններ ստեղծել են այն հիմքը, Եվ երեխաները, ուսանողները, երեխայինց համար դժվար իրենց ասենք, նաև տարիքով երեխային շատերն են, զբաղված են լուրջ կրթական սովորելու պրոցեսով եւ նաեւ գիտահետազոտական աշխատանքով, եւ հենց նոր մենք մի փոքրիկ աշխատանք տեսանք, որը բան է, յուրօրինակ է, ունիկալ է, որ փաստորեն 1.5 անգամ բարձրացնում է արևային պանելների օգտակար գործողության գործակից։ Հետևաբար, այստեղ գալով տեսնում ես, որ կան երիտասարդներ մի մեծ ցանկված, որ ցանկություն ունեն ինժեներական ժամանակակից մասնագիտություն ստանալ, տեսնում ենք, որ Հայաստանում կան այն հիմնական հիմքերը, որոնք կարող ենք, որոնցով կարող ենք մենք ապագան կառուցել, հետևաբար ինչ որ իմաստով փոքրիկ այցելություններ դեպի ապագայից համար եւ շատ հաճելի։ Որևէ պայմանավորվածություն կամ առաջարկ ձեզ նախագահ։ Առաջարկը հետեւյալն է, ես որպես իմ պաշտոնից ելնելով եւ որպես անհատ, որը որ ունի որոշակի կապեր արտասահմանում մեզ միջազգային կազմակերպությունների եւ ընկերությունների հետ, ամեն ինչով պատրաստ եմ լինելու աջակցել եւ աշխատել իրենց հետ, ընդ որում հենց այսօր մի քանի գաղափարի մասին խոսեցինք, իմ խնդիրը լինելու օգնել իրենց, աջակցել, որպեսզի իրենց արժեք դրված նպատակներին ժամանակին եւ հասնեն եւ այդ մեր երկիրը իրականում դառնա այն երկիրը, որի մասին երազում ենք 21-րդ դարի նոր տեխնոլոգիաների երկիր, որտեղ դա է այն ճանապարհը, որով մեր երկիրը կարող է առաջ անցնել շատերից։